ազգային երկիչ նախագծի պրոդյուսեր, ռեժիսոր Աննա Թադևոսյանը եւ երաժշտական պրոդյուսեր Գիսանե Պալյանը, բարև ձեզ, բարի լույս։ Բարի լույս։ Մենք խոսելու ենք մի պրոյեկտից, որը որ մեղմ ասած ամենահանրային ստացվեց եւ շատ երկեր, որոնք որ ուղղակի մնացել են դարակում կամ մնացել են մեր տատիկների շուրթերին, եկան կրկին նոր կյանք ստանալու։ Եվ սա այս ժամանակահատվածում կարծում եմ ամենակարևոր նախաձեռնությունն էր, եւ ով պիտի անի, եթե ոչ Շանթը, եւ եթե ոչ ազգային երկիչը։ Երթե սկսենք Աննա ջան ձեզնից հասկանալու փոփոխությունները, որովհետեւ ազգային երկիչը սպասելի էր, իհարկե, ինչ-ինչ պատճառերով մի քիչ հետաձգվեց, ոչ այդքան հեշտ կյանքից է իհարկե գալիս, բայց փառք Աստծո, այնուամենայնիվ կայացավ եւ կայանում է։ Եկեք տարբերություններից խոսենք, հասկանալու համար ինչ փոփոխություններ կար նախորդ եթերաշրջանի հետ կապված, որտեղ չեմ կարծում, թե ինչ-որ մի բան պիտի անենք, եթե նույնը լինի, հինը լավա չանենք։ Նայեք, հիմնական փոփոխությունը կախված էր եռյակների փուլի հետ։ Եթե գիտեք, առաջին եթերաշրջանը, դա Շանթի հեղինակային նախագիծն էր, առաջին եթերաշրջանը մենք բավականին երկար ժամանակ ունեինք եւ անդադ փորձարկումների մեջ էինք։ Փուլից փուլ։ Առաջին եթերաշրջանի ժամանակ մենք ինչ որ բաներ նկատեցինք, որ երկրորդում փորձեցինք շտկել, դա արվեց նրա համար, որպեսզի էլ ավելի ուժեղ մասնակիցները անցնեն վերջնական փուլ։ Մեր մոտ երիակների փուլը այսպես էր. առաջին եթերաշրջանում անցան 36 մասնակիցներ, որոնք հանդես էին գալի երիակներով եւ ժյուրին ընտրում էր ամեն երիակից մեկին։ Եվ ստացվեց այնպես անցած տարի, որ մենք նկատեցինք, որ երբեմն կան շատ լավ մասնակիցներ, որոնք այդ օրը կարող են լավ չներկանան, եւ դժվար էր այդ մասնակիցներին երկրորդ շանսի հնարավորություն չտալ։ Առաջին եթերաշրջանում մենք դա արեցինք ամենավերջին պահին, հենց համերգի օրը հայտարարեցինք այն մասնակիցներին, որոնց որ երկրորդ շանս ենք տալիս, եւ իրենք ունեին ընդամենը 1 ժամ ժամանակ, որպեսզի կարողանան երկընտրել։ Եվ այդ երկու մասնակիցն էլ այդքան լավ ելույթ չունեցան։ Ու այս անգամ մենք Գիսանեիտ մտածեցինք, որ միգուցե պետք է իրենց ավելի երկար ժամանակահատված տալ, որովհետև այդ մի ժամվա մեջ իրենք չհասցրեցին կողմնորոշվել, եւ այս անգամ մենք 36-ի փոխարեն ընտրեցինք 33-ին եւ թողեցինք 3 տեղ, որպիսի ամեն համերգից դուրս մնացած, բայց իրենց լավ դրսևորած մասնակիցներին տանք երկրորդ շանսի հնարավորություն։ Երկրորդ շանսի հնարավորություն։ Սա պիտի կապել նրա հետ, որ գալա համերգ անցան 12-ի փոխարեն 13 մասնակից։ Սա ի՞նչ է, սա էլ ոնց որ նախորդների հետ լավ եթերաշրջան։ Մասնակիցների մանրամասն լավ հնարավորություն է տրվում։ Դա անսպասելի էր, մի քիչ սպասել էր, մի քիչ անսպասել էր, մասնակիցները շատ ուժեղ էին այս անգամ եւ շատ տարբեր։ Ժյուրի համար ի՞նչն է դժվար։ Օրինակ, եթե մեջ առաջին նախագծերը ժողովրդական երկիչը գալիս են մասնակիցները, երկում են գուսանական աշուղական երկեր, մեկը խաղիկները ակնհայտ ավելի լավ է անում, տեխնիկային ավելի լավ է դիրապետում, այստեղ հետո Գիսանեն կփաստի, որ վոկալային ստիլիստիկ առումով այնքան տարբեր են մասնակիցները ու այնքան լավն էին բոլորը, մենք փոփոխություններ արեցինք, որովհետև մենք մինչև վերջ իրենց ֆինալիստ չէինք անվանում, վերջի օրը որոշեցինք վտանգավոր գոտի թողնել երկու մասնակցի, որովհետև վերջին օրը չգիտեինք, թե ինչպես մասնակիցները ելույթ կունենան։ Քանի որ Շանթի նախագծերում միշտ եղել է ազնիվ եւ արդար ընտրությունը, եւ մենք իսկապես մինչեւ վերջի պահը չգիտենք ով է ընտրվելու, ով է լավ երգելու, մենք Սևակի հետ հանդիպեցինք մի օր առաջ, որտեւ նախագծում փոփոխություններ կան կանոնների, որպեսզի իրեն բացատրեմ, թե ինչ է լինելու, ով ինչպես կարող է նստել, եւ քննարկում ենք ինչ որ տարբերակներ։ Ասած, օրինակ, եթե մի երյակից երկու մասնակից շատ լավ երգեն, ինչ են կանելու, Եվ վերջում կատակով ասեց, իսկ եթե բոլորը շատ լավ երգեն 13-ին, ասեցի Սևակ, այդ ծայրահեղ տարբերակը, որովհետև 13-ը դա նշանակում է, որ ֆինալում դու խնդիրներ ես ունենում։ Առաջի գալա համերգից երկուսի տեղը պետք է 3-ին հանես, եւ վերջի օրներ պետք է արդեն որոշային են մասնակցին, որ վտանգավոր գոտում է, ու հասկացա, որ ամեն մեկը մի մասնակցի է ասում, այդ վերջի պահին այդ մասնակիցների դեմքին նայեցի ու ասեցի Սևակ, լավ։ Պաստորեն Սևակի ասածը մարգարեական ստացվեց, Սևակ։ Բոլորը ինքն ուրախացան, որտեղ ժյուրիի համար իսկապես դա ամենաճիշտ որոշումն էր, որովհետև իսկապես շատ լավն են մասնակիցները մեր։ Եթե 13-ը անցան գալա համերգին, այսինքն ամբողջապես ֆունդամենտալ փոխվում է այն, չգիտեմ, գտիքները բոլորը փոխվում, ուղղակի առաջին երկու համերգներից պետք է դուրս մնային երկու մասնակից, այս դեպքում պետք է դուրս մնան 3-ը, ու շատ դժվար է, որտեղ իրենք իսկապես շատ լավն են բոլորը, ու արդեն ժողովուրդն է դժվար շատ իրավիճակի, մենք մեր գործը, ժույնի իր գործը ավարտեց այդ առումով,
Հիմա պետք է քվեարկի ժողովուրդը եւ ժողովուրդը պետք է ընտրի այն մասնակցին, որը իրեն հոգեհարազատ է։ Ամենահետաքրքիր փուլերից մեկին ենք ասել բնականաբար, որ թողնում են այսպես ինտերակտիվությունը լեստեղ աշխատում է, եւ ես մի պատմություն կա, որ ինձ հետ է եղել կապված պրոյեկտի հետ, բայց հիմա չեմ պատմի, կպատմեմ մի քիչ ավելի ուշ, նախ ինտրիգը պահելու համար, եւ երկրորդը ֆորմատը պահելու համար մեր հաղորդում, որտեղ հիմա պետք է գնանք գովազդի, որից հետո վերադառնանք եւ իհարկե խոսենք զգացողությունների հետ, Կիսանը, եւ հասկանանք, թե ինչքանով է հեշտ եւ ինչքանով է բարդ ընտրություն կատարել բոլոր լավերից, եթե ճիշտ ասացի ես ամենը։ Գովազ Շանթի եթերում, բարեկամներ, գնանք իջ հետո։ Դե ինչ վերադարձանք սիրելի հեռուստադիտող, եւ ես մեծ սիրով ուզում եմ հիշեցնել, որ մեր տաղավարում են ազգային երգիչ նախագծի պրոդյուսեր, ռեժիսոր Աննա Թադևոսյանը եւ երաժշտական պրոդյուսեր Գիսանե Պալյանը։ Եվ եկել ենք ասել ենք մի շատ հետաքրքիր կետի, թե այդ ինչպես եղավ, որ երեք ժյուրի, բոլոր ժյուրի անդամները, հիմա կհասկանանք, թե ինչ են ամեն անգամ փոխվում ժյուրի անդամները, Կարծես եմ միակարծիք չէին։ Իրենց կարծիքը այդպես էլ չհամանկավ։ Դա շատ բնական process է, ես որովհետև մասնակիցները, ինչպես արդեն Աննան նշեց, մասնակիցները իսկապես շատ ուժեղ են, ես մենք կոնկրետ 15 տարուց ավել Շանթ հեռուստաընկերության բոլոր երաժշտական նախագծերի պրոդյուսեր եւ երաժշտական պրոդյուսերն ենք իրար հետ։ Հաստատ կփաստենք, որ բացառիկ տաղանդավոր մասնակիցներ ունենք այս անգամ, եւ եթե անցած նախորդ նախագծերում մենք ընտրում էինք գալա համերգների համար մի քիչ ավելի լավ մասնակիցներին, հիմա ուղղակի շատ դժվար է կատարել այդ ընտրությունը, եւ կախված նրանից, անձնական նախասիրություններից, հա, ժյուրի անդամների, ասենք Նիկն էր մեզ մոտ նստած, որը ինքը ավելի փոփ ուղղվածություն ունի, նստած էին ժող ավետի ասած բլոգի ներկայացուցիչները, որոնք որ ավելի ժող ուղղվածություն ունեին, եւ բնականաբար ամեն մեկը ընտրում էր իր իրեն հոգեհարազատ ոճի մասնակցի, եւ մի գուցե դա էլ կապ ուներ։ Ես մի փոքր աշխատում եմ անաչառ, ես մի քիչ ուրիշ տեսանկյունից էի նայում մասնակիցներին, որովհետեւ ժյուրիի տարբերություն ժյուրի անդամների, ես իրենց հետ աշխատում եմ, եւ ես բացի իրենց վոկալային տվյալներից, ես նաեւ իրենց մարդկային հատկությունները գիտեմ, աշխատասիրությունը, պարտաճանաչությունը եւ այլն, եւ նաեւ մի գուցե այդ տեսանկյունից էլ էի դատում, ում հետ կարելի շարունակել հետագայում աշխատանքը։ Պաստորեն, այս պարագայում Գիսանայի համար կրկնակի դժվար էր լինում, որովհետև բացի հիմնական, այսպես արտաքինից, որը որ լսում են հիմնական, գիտեն նաև ներքինը։ Ես կասեի ավելի հեշտ է։ Ավելի հեշտ է։ Առաջին կամ նախորդ եթերաշրջանների ժամանակ փորձում ենք հիմնականում պահել այնպես, ինչպես որ կար, այսինքն եւ այստեղ գործիքներն էին ներկանում, իբրև ժողովրդական, հիմնական երկացանքը, մելիզմը ընդհանուր մինչև գնում էր դեպի բնօրինակը ժողովրդականը, բայց այս անգամ ոնց որ թե ներկայացուցիչները նաև ավելի շատ, չասենք էստրադայի, բայց էստրադայի եւ պոպի ներկայացուցիչները ոնց որ ավելի շատ էին։ Հա, այս անգամ հարցով ավելի շատ էին։ Այո, այս անգամ մենք ավելի շատ ունեցանք պոպ ժանրի ներկայացուցիչների, չնայած միևնույն է, դա իրենց համար արդարացում չի, որ իրենք պոպ ժանրում են երգում, իրենք որ պետք է ըստ մեր նախագծի կանոնների երգեն նաև ժողովրդական երգեր, իհարկե միգուցե այդ խաղիկները, մելիզմատիկան եւ ժողովրդականին բնորոշ երգեցողության այդ մարակրգիտ ամեն ինչը չի պահանջվելու իրենցից, իրենք պետք է երգեն, այսպես ասած, փոփ ժող վիճակում, ֆոլկ երաժշտություն, ֆոլկ ավելի շուտ, եւ դատում ենք բնականաբար ոչ թե ժողովրդականի կրիտերիներով եւ տեսանկյունից, այլ հենց ֆոլկի։ Ամբողջական մարքեթինգի ասած product-ը վերջնական արդյունքը, թե ինչպեսին պիտի լինի։ Իսկ ո՞րն է ավելի հեշտ, փոփ երգիչից ստանալ ժող երգիչ, թե ժող երգիչից ստանալ փոփ երգիչ։ Գիտեք ինչ, զուտ որպես վոկալ մասնագետ կարող եմ ասել, որ դրանք ամեն մեկը իրենց իր բարդությունները ունի։ Եթե ժողովրդական երգեցողության մեջ կարևոր են խաղիկները,
հիմնականը որպես տեխնիկական բարդ էլեմենտ եւ ավելի այսպես ասած քաղցր հնչեղությունը միգուցե փոքր դիապազոն պարունակող երգերի մեջ, ապա էստրադնիկների համար, pop երգիչների համար այստեղ ավելի ուրիշ բարդություններ կան։ Իրենք այդպիսի խաղիկներ չեն կարող բնականաբար վարժ այդպիսի անել, ինչպես ժողի երգիչը կանի։ Իրանց համար ուրիշ արդեն սահմանած բարդություններ տեխնիկական կան, մեծ դիապազոնով երգեր, սիրուն ձայնը ցույց տալ եւ այլն, մի շարք առանձնահատկություններ կան։ Մենք չենք փորձում ինչ որ մեկից դարձնել ինչ որ մյուս երգիչ, մյուս ոճի երգիչ, եւ դա մեր նախագիծ այդ խնդիրը չունի, բայց քանի որ հիմքը դրված է եւ երգացանկը ընտրված է բացառապես ժողովրդական, աշխարհագուսանական, ազգագրական, կոմպոզիտորական եւ հայրենասիրական երգերի միջից ընտրված երգեր են, ապա անկախ նրանից թե ինչ ոճի մասնակից մեզ մոտ եկավ, մեր մոտ կարող է ջազային ինչ որ մի երգչուհի եկածածներ, մենք ունենք նաև դասական երգչուհի, որը որ նույնպես իր արչև դրված չի, որ ինքը պետք է դասական երգի, միգուցե իր ոճով, դասականի ոճով, բայց պետք է կատարի, ասենք, մեր դասական երգերը։ Ավելացնեմ Գիսանեի ասացին, որ այս անգամ նաև հետաքրքրում ներանում է, որ մեծ մասը մեր մասնակիցները ունիվերսալ են, եւ դա երգչի մասին ամենակարևոր իր հատկանիշն է, որ ինքը կարողանում է, եւ ես համոզված եմ, որ մենք արդեն սկսել ենք բենդով փորձերը, դրա մասին կխոսենք։ Մեր մասնակիցների շատերը ձեզ զարմացնելու են գալա համերգների ժամանակ։ Գալա համերգի ժամանակ արդյոք լինելու է ժյուրի, որովհետեւ ինչպես հասկացանք, արդեն հանդիսականն է կամ հերոստադիտողն է քվեարկելու ժյուրի կազմը։ Ինչու՞ է պայմանավորված այդ փոփոխությունները։ Դա ի սկզբանե է մեր մոտեցումներ։ Ի տարբերություն այդ բոլոր նախագծերի, մենք ի սկզբանե որոշեցինք, որ մենք ունենալու ենք երկու հիմնական ժյուրի, դա Սևա Կամրոյանն է եւ Արփին, որոնք որ լյովին համապատասխանում են մեր նախագծին։ Այսինքն իրենք երգում են ժողովրդական երգեր, բայց իրենց գործիքավորումները, իրենց մոտեցումը ավելի արդիական է եւ դա մեր նախագծի ամենակարևոր շեշտերից մեկն է։ Ես ուզում եմ նշել, երբ որ մենք 16-17 տարի առաջ առաջին անգամ արեցին ժողովրդական երգիչը, մեր նպատակն էր այդ ժողովրդական երգը հնչեցնել հեռուստատեսությամբ, եւ դա առաջի հեռուստաընկերությունը Շանթ հեռուստաընկերությունն էր, որը պոպուլար դարձրեց ժողովրդական երգը կրկին Հայաստանում։ Մենք արեցինք 4 եթերաշրջաններ եւ դրանից հետո մենք այլ հարցի առջև կանգնեցինք, որովհետեւ հասկանում ենք, որ ժողովրդական երգը նորից հնչեց, բայց երիտասարդության շրջանակում այդքան պոպուլար չէր, եւ Շանթ հեռուստաընկերության երկրորդ առաքելությունը կան մեր նրանում, որպեսզի ժողովրդական երգը հնչի նաեւ երիտասարդներն էլ սիրեն, եւ դրա հետ կապված մենք ունեցանք երկար բանակցություններ, թե ինչպես պետք է անենք, որ ժողովրդական երգը հնչի նորովի, հնչի արդիական, որովհետեւ ամեն ինչ այս կյանքում անգլերենը սպիս բարկա update-ի կարիք ունի, որպիսի ժամանակակից լինի, որպիսի մարդկանց դուր գա, եւ ազգային երգչի խնդիրը հենց այդպեսին էր, որպիսի ավելի շատ երիտասարդներ սկսեն լսել հենց ժողովրդական երգը, որովհետեւ եթե իրենք լսում են օրինակ Մայրոն կամ Մշո Գորանի ժամանակակից հնչեղությամբ, իրենք հետո հետաքրքրություն կունենան տեսնել այդ երգի բնօրինակը ինչպիսինն է։ Այնպես ինչպես Արամեն Պետրին ժամանակին արեց, վերցրեց երգը, դրեց ռիթմերը, եւ կամաց-կամաց վեկտորներով գնացին դեպի հա էսի էտի էր, ու այսինքն դրանից կրկնակի է հետաքրքրություն առաջանում։ Առաջինը Գարիկը արեց երևի Սոնայի հետ, եւ մենք արեցինք այդ ժամանակը հատվածի, ինձ թվում է մենք բոլորը ասենց միաժամանակ սկսեցինք կամաց-կամաց դանել, Արփին արեց նույն բանը, Սևա կարեց նույն բանը, օրինակ իր Յարխուշտան շատերը մտածում են մինչև հիմա, որ դա ժողովրդական երգ է, բայց դա Ավետ Բարսեղյանի գրած երգն է բոլորովին նոր երաժշտությամբ։ Այսինքն դա դրա կարիքը կա եւ դա սիրվում է, եւ հենց դրա պատճառով էլ մենք վերցրեցինք այսպիսի վառ ներկայացուցիչներին ժողովրդական երգեցողության, որոնք որ նոր շունչ էին հաղորդում, եւ մենք այսպիսի սկզբունք ունենք, որ ազգային երգի չէ, ապա ընտրում ենք ազգովի։ Այսինքն բոլոր լավ երգիչները, գործիքավորողները, կոմպոզիտորները պետք է գան եւ այս երեխաները ինչ որ բան ասեն եւ պետք է ընտրեն։ Առաջին փուլում մենք միշտ ունենում ենք հյուր ժյուրի, որը միշտ է լինում, օրինակ լսումների փուլի ժամանակ դա Ավետ Բարսեղյանն էր։ Երկրորդ փուլի ժամանակ, 3 համերգների ժամանակ դա Նիկ Էգիբյանն էր եւ եւս մի հյուր։ Հիմա գալա համերգներից սկսած լինելու են ժյուրի անդամները Արփին Սևակը եւ որպես մշտական ժյուրի անդամ մեզ միանալու է պրոդյուսեր Սոֆիա Գուլյանը Մոսկվայից, որը հատուկ գալիս է,
որովհետև այս ազգային երկչի հետ կապված մենք ունենք շատ պլաններ հետագա համերգային գործունեության հետ։ Եվ որ ժյուրի անդամ նստած է պրոդյուսեր, արդեն պիտի մասնակիցները սկսեն էլ ավելի լավ հանդես գալ, որովհետև երբ որ գործին խառնում է պրոդյուսերը, այ դա երկար ճանապարհ ունի գնալու։ Այն պրոդյուսերը, որը զբաղվելու է մեր հետ միասին ամբողջ տարվա ընթացքում համերգային շրջագայությամբ, ասում եք, դուք հիմա ասում եք մի բան, որ առաջին անգամ եք ասում, թե բոլորը գիտեն, որ նման բան պիտի լինի։ Չէ, առաջին անգամ եմ ասում։ Այսօր ինտրիգների բացահայտման օրն է։ Բայց վաղ առավոտից լավ նորությունները։ Այո, եւ միանալու է Սոֆիան, եւ բացի Սոֆիայից ամեն անգամ լինելու է եւս մեկ հրավիրվող ժյուրի, դա լինելու են երգիչներ, ինչպես Արամ Մեմպետրին, Գարիկը Պապոյան, Էրիկը, Նիկա Եգիբյան, լինելու են գործի խաբորողներ, Սոնան Ռուբինյան, այսինքն բոլոր սիրված հայտի երգիչները գալու են մեր մոտ հյուրժուրի, բոլորը տեսնելու են մեր երեխաներին, եւ վերջում մենք բոլոր այդ երգիչների հետ, որոնք որ եկել են եւ գոնե մեկ անգամ նստել են ժյուրի աթոռին, մենք ունենում ենք սիրուն համերգ, իրենք դուետներով երգում են մեր մասնակիցների հետ, եւ այսպես մենք ավելի ցած ազգային ենք դարձում, մենք բոլորով ենք ընտրում այդ ազգային երգչին։ Եվ նաեւ շատ գեղեցիկ եւ հերոստատեսային, ինչպես ասում են։ Գիսանե, առաջիկայում սպասում եք գալա համերգներ, ինչպես ենք պատրաստվում, ինչ փուլում է, իմացանք, որ բենդով է լինելու, լայվ նվագակցությամբ, դժվար եւ հեշտ կողմեր է ամենի։ Դժվար կողմերը կարող եմ նշել, հա, այն, որ գիշերը չենք քնում ամեն օր փորձին։ Գիշերը իսկապես, մինչև բենդի մասին ասենք, ասենք գիշերը իսկապես չենք քնում, երբ որ սկսում է նախագիծը, մենք չունենք ոչ շաբաթ, ոչ կիրակի, ոչ գիշերվա ցանկացած ժամ, գիշերվա ժամը 3-ին գիսանը այդ երգեր ենք ընտրում, հետո ուղարկում են գործիքավորողին, եւ այսօր էլ մենք մինչև գիշերվա ժամը 6-ը բանակցությունների մեջ ենք եւ եկա քան վախենալու ընթացք չի կամ տանջալի ընթացք չի կոնկրետ ինձ համար, որովհետև երբ որ զբաղվում ես սիրած այդ գործով եւ հաճույքով ես անում ամեն ինչ եւ ավելի քան վստահ ես, որ լավ product է ստանալու, եւ նաեւ անպայման ուզում եմ նշել մեր staff-ը, մեր կոլեկտիվը, որ մենք իրարից շատ լավ ենք աշխատում, արդեն մերվել ենք, որովհետև բավական 10 տարուց ավելի արդեն աշխատում ենք։ Այդ ժամանակ արդեն, հա, գործը տանջանք չի, գիշեր չքնելը կամ շաբաթ կիրակի իրար հետ նորից անցկացնելը, դա խնդիր չի։ Հիմա ինչ վերաբերվում է բենդին, բենդի պարագայում դժվարությունը, մենք շատ պրոֆեսիոնալ երաժիշտների հետ ենք աշխատում, բնականաբար, որոնք որ շատ լավ գիտեն ինչ ենք մենք իրենցից ակնկալում եւ ինչ ենք ուզում, եւ չնայած դրան իրենց խնդիր ենք դնում, ես խնդիրը դրել եմ այսպես, որ մենք պետք է նորացնենք հին երգերը, կա կոնկրետ ձևաչափ, որի մեջ պետք է մնանք, հա, այսինքն ժամանակակից գործիքներ օգտագործում ենք, նաև էլեկտրոնային գործիքներ ենք օգտագործում, նաև ժողովրդական գործիքներ պետք է լինեն։ Այսինքն ասած չվնասենք ամենակարևորը։ Հա, ուրեմն առաջին եւ ամենակարևոր սկզբունքը այն է, որպեսզի մենք չփոխենք մեղեդային գիծը, պահպանելով հենց օրիգինալ մեր թե ժողի երգերը, թե աշխուհական երգերը, ամեն երգերը, որ մենք ընտրում ենք, և ժամանակակից հնչողություն տանք, այսինքն մեր նախագծի հիմնական մեխը եւ իմաստը ժամանակակից հնչողություն տալ այն երկերին, որոնք որ մեր երկերն են ժողովրդական, որովհետեւ մեծ տարիքով մեծ հանդիսատեսը ինքը արդեն այդ երգերը լսել է, թե ժողովրդական գործիք, միա ժողովրդական գործիքների անսամբլների ուղեկցությամբ, թե տարատեսակ հին հնչողությամբ, հա, մենք ուզում ենք, որ երիտասարդները դա լսեն, սիրեն, տրվեն դրան, տարվեն դրանով եւ այլն, ինչ որ ապացուցվեց առաջին եթերաշրջանի ժամանակ։ Այո, ես ուղղակի հավելեմ, որ մենք երբ որ արեցինք 4 եթերաշրջան ժողովրդական երգիչ նախագիծ ենք արել եւ այդ բոլոր երգերը երգել ենք միայն ժողովրդական գործիքավորումներով եւ այլն, այսինքն մենք էլ փորձում ենք այսպես քայլ առ քայլ ամեն անգամ առաջ գնալ եւ ավելի հետաքրքիր բան անել եւ ավելի հետաքրքիր նախագիծ ստեղծել, չկրկնվել, չանել այն, ինչ որ արել ենք։ Այո, 16, 13, 12 տարի առաջ։ Եվ շատ հետաքրքիր միքսեր ենք անում, միգուցե երկեր կան ժողովրդական, որ երբևիցե իրար հետ չեն երկվել, միքսվել,
չեն ունեցել ինչ-որ նոր ձևով չեն ներկայացվել եւ այլն, այսինքն մենք եւ ընդհակառակ ենք անում երգեր, որոնք որ էստրադային են եւ երբեք չեն ունեցել ժողովրդական հնչեղություն, այդ երգերի մեջ բերում ենք ժողովրդական գործիքներ, ժողովրդական նվագարաններ եւ ավելի հայկական եւ հայեցի ենք դարձնում այդ երգերը։ Թե ինչ երգեր են ընտրված, արդյոք ընտրված են թե չէ, արդյոք մասնակիցները որևէ կապ ունեն ընտրության հետ, թե սթաֆն է կամ մենեջմենտն է կամ առհասարակ երաժշտական պրոդյուսերն է ընտրում դու որը պիտի երգես, այս ամեն ինչ մասին, այս ամեն ինչի մասին խոսենք գովազից հետո սիրելիներ։ Վերադարձանք։ Այո, վերադարձանք, ես էլ էի դա ուզում ասել, վերադարձանք մեր գովազդային դաթարից, մինչև քո հենց բուն հարցերին անցնելը, ինձ նաև մեզ կարծում նաև հետաքրքիր է, թե ինչպես եղավ ժողովրդի արձագանքը, դուք ասեցիք, որ ազգովի ընտրությունը ու երբեմն նորը մի փոքր դժվար է ընկալվում, արդյոք հենց ժողովրդի արձագանքը… Գիտեք ինչ, հատկապես երկրորդ եթերաշրջանին մի տեսակ ֆանատիկորեն են վերաբերվում, շատ լավ եղավ արձագանքը, ես որպես մարդ, որը շանթում իրականացրել է 7 միջազգային, երևի թե միակ ռեժիսորն եմ Հայաստանում, գլուխս չգովեմ, որ այդքան միջազգային ձևաչափ է արել, ի շնորհիվ Շանթ հեռուստաընկերության, որը գնում էր այդ բոլոր ձևաչափերը, որովհետև Շանթն էլ ինձ թվում է միակ հեռուստաընկերությունն է, որը 17-ից ավել ձևաչափեր է գնել, եթե այլ արիքները 1-2 երաժշտական ձևաչափ կամ 1-2 այլ ձևաչափ, ապա մենք 2006 թվականից միջազգային բոլոր ամենահեղինակավոր ձևաչափերը անում ենք։ Միշտ միջազգային ձևաչափերը մի փոքր հիմնված են նաև սկանդալների վրա, հա, ժույների հարաբերությունների վրա, մասնակիցների, դա այդ ձևաչափերի բաղկացուցիչ մասն է։ Եվ ազգային երգիչ, երբ որ մենք անում ենք, մենք որոշեցինք հաշվի առնել և երկրի իրավիճակը, և ժողովրդի ցանկությունը մի քիչ ավելի պայծառ, լուսավոր ինչ-որ բան տեսնելու, և ես ասեմ, որ ազգային երգիչը իմ իրականացրած միակ նախագիծն է, որը երբեք չի ունեցել որևէ սկանդալ, որևէ ինտրիգ, որևէ մասնակցի հետ կոնֆլիկտ եւ այլն, եւ այնքան ավելի դժվար է մարդիկ, որոնք հեռուստատեսությունում են աշխատում, գիտեն ինչքան ավելի դժվար է այսպիսի բարի, պարզ, մաքուր այդ ամեն ինչը պահելով ունենալ շատ բարձր վարկանիշներ եւ սիրվել։ Եվ մենք արձագանքները, որ կարդում ենք, չգիտեմ, մարդիկ, երբ որ գրում են իրենց կարծիքները, մարդիկ սպասում են, երբ որ դու հանկարծ YouTube-ում մի ժամուշ ես տեղադրում այդ ծրագիրը, դու ստանում ես, չգիտեմ, 200 ջղայնացած մարդու նամակ, մենք սպասում ենք, ախր մենք շատ ենք սպասում այդ նախագծին, մի ժամը ինչա, որ այդ մի ժամը ուշացնում եք, ես նստած եմ YouTube հեռուստատեսյան առաջ, YouTube-ի առաջ, սպասում եմ, որ նայեմ, հագենամ։ Արձագանքները շատ լավ են, շատ սիրում են մեր ժյուրին, շատ սիրում են մեր մասնակիցներին, ունեն արդեն ֆանատների մեծ լսարան, Ավետին արդեն տարբեր երկրների զանգահարում են, քանի որ մենք ունենք նաև այդ գիծը, ամուսնանալու գիծը, արդեն շատ մեր աղջիկ մասնակիցների համար ասում են, որ այդ աղջիկներին, քանի որ մտածում են, որ Ավետն է զբաղվում նախագծում այդ հարցով, ասում են, այս կոնկրետ աղջիկան ուզում ենք մեր տղայի համար, այնպես որ շատ բուրըն և շատ հետաքրքիր արձագանքներ ունեն։ Գիսանե, երկացանկից ենք խոսում, մինչև գովազդ կգնանք, ի տարբերություն այլ պրոյեկտների, որտեղ որ համապատասխան չի երկացանկը երկչի համար և սա նրա համար և նրա մասին չէ երկը, այս պարագայում ինչպես է երկացանկը ընտրվում, որովհետև առաջիկայում գալա համերգներ են։ Այս նախագծերում ոչ միայն Հայաստանում երկը հանձնարարվում է, որոշվում է և հանձնարարվում է, մենք այդ պրակտիկան չենք գիրառում, որովհետև կարծում եմ, որ մասնակիցը պետք է նաև հաշվի առնել մասնակցի ցանկությունը, իմ կարծիքով, և ինքը լավ կկատարի երգը, եթե ինքը սիրում է, հավանում է այդ երգը, և նաև մի գուցե մի քիչ շատ այնպես դեմոկրատիչն ենք մոտենում, և նաև կարծիք ենք հարցնում մասնակիցներից, չնայած մենք ունենք մեր կոնկրետ երգացանկի ծամնապակումները և այլն, և մեր միևնույն է մեր ընտրած երգը կատարելու, բայց նաև հաշվի ենք առնում կարծիքը մասնակցի, դրանով իսկ ես կարծում եմ, որ շատ ավելի հաջողված է հետագայում լինում կատարումները։ Ես երբեմն հարցազրույցներ եմ լսել շատ աստղերի դրսում, որ նմանատիպ նախագծերի, որ ասում են,
ինձ այս երկը հանձնարարեցին, ես դուրս մնացի, իրենք միանգամից գիտեին ով պետք է անցներ եւ դրա համար այդ երկը հանձնարարեցին։ Գիսանեն նույնիսկ համեստ ասեց դեմոկրատիկ լինելու առումով, մենք փորձում ենք անել այնպես, որ մեր ցանկացած մասնակիցը ներկայանա հնարավորինս լավ եւ դրանում է մեր համերգների հաջողության նաեւ գրավականը։ Մենք հանձնարարում ենք երգեր, հետո իրենց լսում ենք, հասկանում ենք, մտածում ենք երգեր, որոնք ոչ միայն սազում են իրենց ձայնային տվյալներին, այլև իրենց ստիլիստիկային, իրենց կերպարին, իրենց ամբողջ էությանը, եւ դրա համար մենք մեր երգերի ընտրության պրոցեսը ինքը բավականին երկար է, որտեղ մենք այսպես չենք անում, կանչեցինք, մասնակցին ես երգը քեզ, գնացիր, երգեցիր։ Մենք քննարկումների երկար օրեր ենք ունենում, միջև այդ երկար ցանկալի։ Այդ քննարկումների օրերը փուլեր անցել են, այսինքն երկերը ամբողջապես ընտրված են, թե ընտրվում են։ Իսկ կան անհամաձայնություններ։ Հիմնականում այդպեսին չեն լինում, բայց մենք արդեն կռահում ենք, տեսնում ենք, եթե ինչ-որ մեկը չսիրեց երգը կամ չհավանեց, ինքը բնականաբար այդքան լավ չի երգում, եւ մենք հասկանում ենք, որ լավ ելույթ չի լինի։ Դրա համար երբ հարցրեցի կարձագանքները սիրո մասին, որ ասում է, առհասարակ այս նախագիծ այնքան հետաքրքիր է, ես միշտ ասել եմ, եթե ես չսիրեմ իմ ժյուրի անդամներին, եթե ես չսիրեմ իմ մասնակիցներին, ես ոչ մի լավ բան չեմ կարողանալ, որովհետև երբ որ ես նստում եմ գիշերներով, օրերով մոնտաժ եմ անում եւ այդ մարդկանց ամբողջ օրը տեսնում եմ եւ կյանքում եւ իմ աշխատանքի սեղանին, ես պետք է այդ մարդկանց սիրեմ։ Եվ այս անգամ գիտեք, այնքան հետաքրքիր է մասնակիցներն էլ, ի տարբերություն այլ նախագծերի, ես չգիտեմ, դա դրանից է, որ մենք բարդ 3 տարի ենք անցել, ինչ որ հասկացել ենք, որ այս կյանքում կարեւոր բաներ կան մարդկային, քանզի թե մնացած անցողիկ ամեն ինչ, ինչ որ մեր շուրջը կատարում է, մեր նախագծում, մեր մասնակիցների, ժյուրի անդամների անձնակազմի մեջ կա այսպես սիրո մեծ էներգիա, եւ այդ սերը էկրանից այն կողմ մարդիկ շատ լավ տեսնում են եւ զգում են եւ գրում են դրա մասին, որովհետեւ դա հնարավոր չի կեղծել, այդ անկեղծությունը, այդ միմյանց հանդեպ ունեցած ջերմությունը, պատասխանատվության զգացողությունը, դա այնքան ակնհայտ է, եւ իմ կարծիքով հենց դա է այս ազգային երկիչը տարբերում շատ նախագծերից, որովհետև այդ սիրո մթնոլորտում արված ցանկացած բան ինքը չի կարող լինել։ Հիմա դուք խոսում եք սիրո էներգիայի ներքին դրսևորումից։ Ես մի պատմություն եմ խոստացել պատմել, որը ոչ եկավ եւ համընկավ էստեղ։ Չնայած ես դա Աննա պիտի կապեի ձեր պոպուլյար դարձնելու եւ երիտասարդների շուրթերից հնչեցնելու ազգային ու ժողովրդական երգը։ Մի առիթով ես իսկ դա տեղի ունեցել մոտավորապես դեկտեմբերի 17-ի կողմերը, երբ որ նոր ինչ-որ փուլեր էին անցնում մասնակիցները։ Ես Երևանի ամենահայտնի երաժշտական քոլեջներից մեկում էի, իմ անուն չեմ տա, որպեսզի չիմանան, թե ով ինչ մասնակից է այդտեղ։ Գնացել էի այնտեղ, մի մեծ համերգ պիտի կազմակերպեինք, ես որպես սցենարիստ, հետո հաղորդավար պիտի լինեի այդտեղ, եւ պիտի հանդիպեինք արդեն մասնակիցների հետ, մեր երաժշտական, բայց բանից բարձր, որ փորձը մենք չենք կարողանալ, որովհետև ոչ միայն այդ դասարանի ներկայացուցիչները, այլ գրեթե դպրոցի կեսը, քոլեջի կեսը գնացել է Շանթ։ Գնացել է Շանթ ազգային երկիչի իրենց ընկերոջը աջակցելու, հաջակցություն իր ընկերոջը, բայց քանի որ սահմանափակ տեղեր կային նստելու, հիմնական մասը մնացել էր դրսում, բայց մնացել էր եւ սպասում էր այդտեղ, թե իրենց ընկերը ինչպես պիտի ելույթ ունենա։ Սա երբս գալիս է սիրո էներգիայի խմորումից, դրսևորումներից, արտաքին արդեն սպեկտրից, թե ինչքան սպասելի է այս պրոյեկտը եւ թե մարդիկ ինչքան սիրով են այս ամենը անում, կապ չունի իրենց ընկերն է, թե մասնակից է, թե հակառակորդ է, չնայած այս հակառակորդը չի կարող լինել։ Ես ձեզ ավելին կարող եմ ասել, մենք ունենք դուրս մնացած մասնակիցներ, որոնք միջև հիմա գալիս են եւ նրանք չարությամբ լծված չեն այն բանի համար, որ իրենք դուրս են մնացել, մենք գալիս ենք, տեսնում ենք, որ մյուս նախագիծը սկսվի, գանք արդեն հասկանանք ինչ թերություն ունենք։ Եվ բացի դրանից գալիս են աջակցելու այն մարդկանց, որոնք որ անցել են, ում որ իրենք են տեղը զիջել։ Գիտեք, ես ձեզ ասեմ, որ երևի թե առաջին անգամ է այս բոլոր նախագծերի ընթացքում, որ մենք ունենք բացարձակ տաղանդավոր եւ բացարձակ մարդկային մարդ տեսակ մասնակիցներ, որովհետեւ իրենք դիտանք թող այդպես էլ մնա միջև վերջ, միջև մրցակցությունը սկսվի, բայց իսկապես մրցակցությունը իհարկե լարում է ինչ որ չափով, բայց միևնույնն է, իրենք նախագծից շանթից դուրս անընդհատ բոլորով իդեպ, այսինքն ոչ թե կտոր-կտոր լինում է, չէ՞, ոչ թե։ Նույնիսկ այդ երեակներից դուրս մնացած մասնակիցների հետ։ Ուիս դուրս մնացած մասնակիցները հանդիպումներ են ունենում, անընդհատ գնում են, զվարճանում են, չգիտես ուրախանում են, երգում են, այսինքն դու հասկանում ես, որ իրենց միած իրանք միած մեծ գաղափարի շուրջ
միաձուլվեցին ու այդպես ասենց մարդկային վիճակով էլ մնում է այդ մեծ սերը, որի մասին որ ասում ենք։ Մենք հիմա խոսում ենք շատ կարևոր արգումենտներից, որոնք գալիս են պրոյեկտը պրոյեկտ դարձնելու եւ գալիս են պրոյեկտի հաջողությունը կրկնապատկելու։ Հաջողության ինչ գրավական կա ուրիշ որ ազգային երկիչը կայանում է։ Սա, չգիտեմ, մի քիչ ռետորական հարց կարող է հնչել։ Չէ, սա շատ կոնկրետ է, էմոցիոնալ, բայց եւ, չգիտեմ, պրագմատիկորեն եթե մոտենանք, այո, շատ կարևոր արգումենտներ կան այստեղ։ Նայեք, առհասարակ Գիսանը ինչպես ասեց, ավելի քան 16-17 տարի մենք իրականացնում ենք, ես անձամբ որպես ռեժիսոր եւ պրոդյուսեր իրականացրել եմ բազմաթիվ միջազգային ձևաչափեր։ Առհասարակ ձևաչափ միջազգային իրականացնելը դա նշանակում է, որ դու ամեն անգամ սովորում ես։ Այսինքն ամեն անգամ գալիս են արտասահմանից պրոդյուսերներ, որոնք որ այնտեղ տարիներով եւ մեծ թիմերով աշխատում են եւ գտնում են հաջողության գրավականը նախագծի եւ քեզ սովորեցնում են իրենց գիտելիքները։ Դու ես գնում արտասահման, նայում ես իրենք ինչպես են աշխատում։ Այդ փորձը բնականաբար կուտակվում է տարիների ընթացքում։ Եվ մի գուցե նաև դրանից է, որ ես չեմ ուզում համեմատականներ անցկացնել, բայց ես շատ հաճախ նայում եմ նախագծեր եւ հասկանում եմ, որ մարդիկ ուղղակի պատկեր են նկարում, հա, նախագիծը այսպեսին է, եկավ մասնակիցը, երկեց ժյուրին, խոսեց, գնացին։ Իրականում մասնակի այս նախագծերը բոլորը իրանք շատ լուրջ դրամատուրգիական սցենարական գիծ պետք է ունենան։ Դու պետք է որպես ռեժիսոր, որպես պրոդյուսեր ամբողջական պատկերացնես, ինչ աշխարհ ես դուզում ստեղծես, ինչ ես դուզում պատկերացնես, եւ դա իսկապես լուրջ աշխատանք է, դա դրամատուրգիա է սկսած, եւ դա ոչ միայն մատուցման մեջ, դա նաեւ երաժշտության մեջ։ Երբեմն նայում ես նախագիծ ու հասկանում ես, որ երաժշտական առումով այդ համերգ է, ուղղակի մարդիկ գալիս են երգում են, ոչ մի դրամատուրգիական գիծ, ոչ մի կոնցեպտ չկա։ Կոնցեպտ չկա։ Մենք մեր բոլոր նախագծերը անխտիր ունենում են կոնցեպտ, գաղափար, ինչի համար ենք մենք դա անում, ինչ նպատակ ունենք, որտեղ ենք գնում, ինչ ենք ուզում տեսնել։ Մենք ունենք միշտ մեսիջ, մենք ունենք շատ հստակ միշտ դրամատուրգիական գիծ։ Ես չգիտեմ, դա էլի նաև նրանից է, որ շատ իրականացրել է շատ նախագծեր, դա մի գուցե նրանից է, որ ինքս կինոռեժիսորը մասնագիտությամբ, եւ դա իմ համար այդ պատմությունը, սթորին ամենակարևորն է, բայց ես համարում եմ, որ հենց դրանում է Շանթի նախագծերի հաջողության գրավականը, որովհետև մենք իսկապես դրան վերաբերում ենք մասնագիտորեն։ Մենք ուղղակի չենք նկարահանում, ուղղակի եթեր չենք տալիս, մենք աշխատանք դա մեծ, շատ մեծ աշխատանք է, որը որ հեռուստադիտողը չի տեսնում, այսինքն ինքը չի պատկերացնում, որ այդպեսի աշխատանք է դրված այդ ամենի հետև, ինքը տեսնում է վերջնական պատկերը, եւ այդ փորձառությունը տարիների ընթացքում Շանթի իրականացրած միջազգային նախագծերի իհարկե մեծ նշանակություն ունի։ Սթորիթելինգի առումով իհարկե նմանը չունեցող ռեժիսոր կա Աննա Թադևոսյան անունով, բայց կարևոր է նաև այս սթորիթելինգի մուվի կամ կինոյի սաունդթրեքը, այլ կերպ ասած, որը որ ամենակարևորներից մեկը պիտի լինի։ Որը դրամատուրգիական գիծ պետք է ունենա։ Եվ մի առիթով մի գրառում արվեց, քարկոցվեց, այդ գրառման մասին խոսքը չէ, բայց գոնե թե այդ կարևոր թոփը կամ այդ հիմնական ես Աննա նշեց Շանթի նախագծերի գրավականը, գրավականներից մեկը, հա, բարձր սանդղակի այդ գրավականների մեծ մեկը, ես իմ մասով կուզեմ նշել, երաժշտական մասով, Շանթ հեռուստաընկերությունը երբևիցե չդավաճանեց իր հստակ երաժշտական պատկերացումներին, չիջեցրեց իր երաժշտական մակարդակի սանդղակը, այսպես ասեմ, չիջեցրեց դեպի վատ, այսպես ասած, կոմերցիոն, վատ կոմերցիոն, որովհետև ես կարծում եմ, որ կարելի է ստանալ շատ լավ կոմերցիա եւ ժողովրդականից, եւ փոփ երգերից, եւ այլն, չիջեցնելու։ Պրոդյուսեր է նստած լինելու, ով շատ լավ ստանա որակով։ Այսինքն, այն ինչ որ շատ հաճախ կոչում են կոմերցիա, դա անառողջ կոմերցիա է իմ պատկերացմամբ, որպես երաժշտության մասնախոսքը, եւ կարելի է ստանալ շատ թվացալ ոչ կոմերցիոն երաժշտությունից շատ լավ կոմերցիոն երաժշտություն, ինչը որ մենք փորձում ենք միշտ անել, այս պարագայում ժողովրդական երգերը երբևիցե չեն, որտեղ մի քայլ կա վատ կոմերցիա ժողովրդական երգից, այո, սահմանային դեպի վատ կոմերցիա, եւ մենք այդ մի քայլը փորձում ենք ամեն կերպով պահել, որպեսզի հանկարծ ոչ մի նշույլ անգամ դեպի վատ այդ ցածրաճաշակ երաժշտություն չգնան մեր ժողովրդական երգերը, դրա համար մենք
շատ մարագրկիտ ենք աշխատում եւ նաեւ մեր մասնագետները, հենց երաժշտության մասնագետները, վոկալիստները իրենց հետ ենք աշխատում, որ հանկարծ ավելորդ ինչ որ բաներ չլինեն, որոնք կտանեն այդ առումով շատ կարեւոր է հենց Շանթի տնորենի, Շանթի տնորինության մոտեցումը, որովհետեւ այդ ամեն ինչ, որ ես ու Գիսանեն անում ենք, մենք շատ լավ գիտակցում ենք, որ ինչպես ասում են ժողովրդական լեզվով, մեր մեջ կպինդ է, և հենց այս բոլոր նախագծերը, և ժողովրդական երգիչը, և ազգային երգիչը գաղափարական առումով հենց Շանթի տնորենի գաղափարն էր, և ինքը երաժշտական առումով նաև երբեք թույլ չտվեց, որպեսզի և ալիքը, և այն մասնագետները, որոնք որ աշխատում են, այդ ցանցակը ինչ-որտեղ իջեցնեն, և դրա համար էլ հենց այդ գրավականը, որ ես ու Գիսանն արդեն քանի տարի աշխատում ենք, որովհետև շատ մոտ է մեզ այդ պատկերացումը և հեռուստատեսության մասին, և երաժշտության մասին։ Եվ այդ ամենի մեջ կա բազում չքնած գիշերներ, կա բազում լուսացրած գիշերներ բնականաբար, և այդ ամենի ինչի մեջ կա ներդրած սեր, որը որ կարծում եմ ամենակարևորն է, և դուք ինքներդ այդ ամենը տեսնում եք սիրելի հեռուստադիտողներ, և առաջիկայում հավատացեք ինտրիգները եւ լավ ինտրիգները եւ ներքին բնական ինտրիգները անպակաս չեն լինելու։ Ձեզ ուզում ենք շնորհակալություն ասել, որտեղ պատե առիթն է այն ամեն ձեր մտածածի եւ արածի համար, որ կա եւ պիտի լինի, եւ նաեւ վազում հաջողություններ մաղթենք արդեն 13 ներկայացուցիչներին, որտեղ որ ժյուրին իհարկե կրակն է ընկել, որտեղ փոխարեն ժյուրին չի, ժողովուրդն է ընկել, ժողովուրդը, որտեղ քվեարկության պետք է լինի հետագան։ Հիշեցնենք, որ մեր տաղավարում էին ազգային երգիչ նախագծի պրոդյուսեր, ռեժիսոր Աննա Թադևոսյանը եւ երաժշտական պրոդյուսեր Գիսանե Պալյանը։ Ձեզ շնորհակալություն կրկին անգամ, լավ պրոդուկտիվ օր, որովհետեւ ես գիտեմ հիմա որ ավարտվեց, գնալու եք միանգամից։ Այո, մենք էստեղից միանգամից գնում ենք։ Չնայած այս կարճ ընթացքում, այս 20 րոպեվա ընթացքում արդեն ձեր հեռախոսները եռացին, դե ուր եք պատասխանել, բայց Վերջի վերջում, որ այս չքնած գիշերվանից հետո ամեն դեպքում եկակ ու այսպիսի հրաշալի զրույց ապահովեցիք։ Դե ինչ, բարեկամներ, մենք շարժվենք առաջ, գնանք այս պահին կոմերցիոն դաթարի, ինչպես սիրում է ասել Անին, իսկ մենք ասենք գովազդ Շանթի եթերում։